Սիրելի ընկերներ, մենք մեկնարկում ենք մեր բողոքի ակցիան։ Այսօր մենք հավաքվել ենք Միացյալ Նահանգների դեսպանության առջև, որպեսզի մեր բողոքի ձայնը արտահայտենք վարչախմբի կողմից իրականացվող ռեպրեսիաների և այդ համատեքստում միջազգային կառույցների, դեսպանատների լռության առթիվ։ Հարգելի Միացյալ Նահանգների հարգելի դեսպան Քրիստինա Քվին, այսօր Փաշինյանական ռեժիմի օրոք շինծու քրեական հոդվածով հերթական անգամ կալանավորվել են Իննեմնիմի պոդկաստի համահեղինակներ, քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանը և Վազգեն Սաղաթելյանը։ Նրանք կալանավորվել են շինծու քրեական հոդվածով, այդ տխրահռչակ խուլիգանության հոդվածով, որով մեկ անգամ արդեն իսկ կալանավորվել էին և արդարացվել էին։ Իսկ իրականում նրանք կալանավորվել են այն բանի համար, որ հստակորեն շարունակաբար քննադատել են գործող իշխանություններին և նրանց հակապետական քայլերը։ Նրանք կալանավորվել են իրենց ընդդիմադիր կեցվածքի, իրենց քաղաքական խոսքի և իրենց սուր քննադատության համար։ Հարգելի դեսպան Քրիստինա Քվին, և այս համատեքստում ես ձեզ հարց եմ ուղղում. արդյոք նորմալ է, որ քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանը և Վազգեն Սաղաթելյանը կարող են կալանավորվել պոդկաստի շրջանակներում հնչեցված քննադատության, ընդդիմադիր խոսքի և իրենց քաղաքական հայացքների համար։ Վստահաբար ոչ։ Այսօր մենք նաև ֆիքսում ենք, որ Փաշինյանական վարչախումբը հետևողական կերպով փորձ է անում Հայաստանում հաստատել կոշտ ավտորիտար ռեժիմ։ Եվ բնականաբար դա չպետք է որևէ կերպ իրականացվի։ Միացյալ Նահանգները ողջ աշխարհում հանդիսանում են ժողովրդավարական արժեքների կրող և ժողովրդավարական արժեքների տարածող։ Հարգելի դեսպան Քրիստինա Քվին, մենք կոչ ենք անում ձեզ չլռել գործող վարչախմբի կողմից իրականացվող քաղաքական բռնաճնշումների համատեքստում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում Փաշինյանական վարչախմբի օրոք կան տասնյակ քաղաքական բանտարկյալներ՝ Մասիսի համայնքապետ Դավիթ Համբարձումյանը, ազգային բարերար Սամվել Կարապետյանը, ինչպես նշեցի, Իննեմնիմի պոդկաստի համահեղինակներ, քաղաքական բանտարկյալներ Վազգեն Սաղաթելյանը, Նարեկ Սամսոնյանը, ինչպես նաև ռեժիմի կողմից թիրախավորվում են բարձրագույն հոգևոր դասի ներկայացուցիչներ։ Այս պահին կալանքի տակ են Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը և գերաշնորհ տեր Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը։ Հարգելի դեսպան Քրիստինա Քվին, մենք ձեզ կոչ ենք անում չլռել Փաշինյանական վարչախմբի օրոք իրականացվող բռնաճնշումների համատեքստում։ Մենք կոչ ենք անում Դոնալդ Թրամփի ադմինիստրացիային հետևողական լինել Հայաստանում ժողովրդավարական արժեքների պաշտպանության, քաղաքական բռնաճնշումների դադարեցման և քրիստոնեական արժեքների, ազգային արժեքների պահպանմանը։ Շնորհակալություն։ Ազատություն բոլոր քաղաքական բանտարկյալներին, ազատություն Վազգեն